Ողջույն, Anti-Fake-ի եթերում ամփոփում ենք շաբաթվա կարևորագույն իրադարձությունները։ Անցնող շաբաթ լրացավ Արցախյան շարժման 35-ամյակը, շարժում, որը հայոց պատմության նորագույն ժամանակաշրջանի ամենալուսավոր կետն էր, շարժում, որի արդյունքում հայ ժողովուրդը ձեռք բերեց անկախություն և կարողացավ հաղթել Արցախյան ազատամարտում։ Ցավոք այսօր 88-ի շարժման արժեքները լիովին մսխվել են Հայաստանի հանցագործ իշխանությունների կողմից։ Մասնարարպես Փաշինյանի ռեժիմի կողմից հանձնվել է Արցախի զգալի հատվածը, ինչպես նաև ադրբեջանցիները հայտնվել են Ջերմուկի մոտակայքում, այսինքն լրջագույն սպառնալիքի տակ է արդեն բուն Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Անցնող շաբաթ լրացավ նաև ուկրաինական պատերազմի 1 տարին։ 1 տարի առաջ մեկնարկեց ռուս-ուկրաինական պատերազմը, որը լրջագույն անվտանգային ռիսկեր է պարունակում ոչ միայն բուն տարածաշրջանի համար, այլև հարավային Կովկասի համար։ Արդյունքում այսօր արևմուտք Ռուսաստան լրջագույն ճգնաժամ է առկա, որի հետևանքները կարող են աղետաբեր լինել ոչ միայն ուկրաինացի ժողովրդի համար, այլև Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար, որովհետև Փաշինյանի հանցագործ իշխանության օրոք Հայաստանը արդեն այսօր իսկ դառնում է արևմուտք Ռուսաստան հակամարտության թատերաբեմ։ Անցնող շաբաթ հարուստ էին իրադարձությունները նաև Արցախի շուրջ, մասնարարպես Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը հրապարակեց փաստաթուղթ, որը ըստ էության այն փիլիսոփայությունն է բանակցությունների, որոնք ներկայումս տեղի են ունենում, բանակցություններ, որոնք շարունակաբար թաքցվում են հայ հանրությունից։ Ըստ այդ փաստաթղթի, պարզ է դառնում, որ Հայաստանի իշխանությունները լիովին հրաժարվել են Արցախից, լիովին հրաժարվել են ազգերի ինքնորոշման իրավունքից և արդեն իսկ խոսք է գնում Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու մասին և այնտեղ հայ ազգաբնակչության իրավունքների պաշտպանության մասին։ Մասնարարպես շեշտադրվում է, որ արևմուտքը հանձնակատար է ունենալու, որը մշտադիտարկում է իրականացնելու Արցախում հայ ազգաբնակչության իրավունքների պաշտպանության վերաբերյալ։ Արցախում պաշտոնանք արվեց Ռուբեն Վարդանյանը, ինչպես և սպասվում էր, և Արայիկ Հարությունյանը, որով է հիմնավորում չներկայացրեց, թե ինչու է նա պաշտոնանք անում Ռուբեն Վարդանյանին։ Փաստացի սրանով ի կատարացվեց Մյունխենում դրված պահանջը Ալիևի կողմից, որտեղ նա խոսել էր, որ իրենց առաջնային պահանջներից մեկը այն է, որ Ռուբեն Վարդանյանը չպետք է լինի Արցախի պետնախարար։ Պաշտոնանկությունից հետո ուղերձով հանդես եկավ նաև Ռուբեն Վարդանյանը և ի զարմանս բոլորին նա ոչ միայն չքննադատեց Ալիևի պահանջը կատարող Հարությունյանի վարքագիծը, այլև ոչ ավել ոչ պակաս հայտարարեց, որ նա Արայիկ Հարությունյանի զինվորն է։ ՀԱԳ-ի միջազգային դատարանը բավարարեց հայկական կողմի պահանջը ընդդեմ Ադրբեջանի և պարտավորեցրեց Ադրբեջանին ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Իշխող ուժը սավորակեց որպես պատմական հաղթանակ կամ ձեռքբերում, որը իրականում այդքան էլ այդպես չէ։ Ընդհանրապես դատարանի կողմից ընդունված վճռին պետք է ոչ թերագնահատել և ոչ էլ գերագնահատել, որովհետև ՀԱԳ-ի միջազգային դատարանը կարող էր առհասարակ չբավարարել հայցը ընդդեմ Ադրբեջանի և հայկական կողմը ծանրագույն իրավիճակում կա հայտնվել այդ պարագայում, սակայն պետք է շեշտել, որ այս վրճրից չպետք է նաև ոգևորվել, որովհետև առկա իրողություններում, երբ աշխարհաքաղաքական լրջագույն բախումը տեղի ունենում այսօր, երբ չեն գործում միջազգային խաղի կանոնները, միջազգային նորմերը, և հետևողական կերպով կազմականդվում է գործող աշխարհակարգը, այսօր դեկլարացիաները, վճիռները և որոշումները որևէ ազդեցություն չեն ունենում, որովհետև այսօր միջազգային ասպարեզում գործում է ուժն է ծնում իրավունք կոնցեպտը։
Եվ հետևաբար սпасել, որ Ադրբեջանը սարսափած կերպով կապա շրջափակի Լաչինի միջանցքը միամտություն է։ Այնուամենայնիվ անցնող շաբաթվա ամենասկանդալային իրողությունը կապված է Հայաստանի ընդդիմության հետ եւ մասնավորապես ընդդիմության մի մասի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի հետ։ Իշխան Սաղաթելյանը հայհոյել է դիմադրության շարժումը քննադատող քաղաքացիներին, քաղաքական գործիչներին, եւ սա ուղղակի խայտառակ պահվածք է, որովհետեւ ընդդիմադիր գործիչը պետք է հասկանա, որ ընդդիմության ֆունկցիան կայանում է իշխանության գալու մեջ, իսկ իշխանության գալիս են ոչ թե պարակտելով հասարակությանը, այլ անթակարակ ներառելով հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներին, որպեսզի կարողանան լեգիտիմություն ունենալ այդ նույն հասարակության մեջ եւ հասնեն իրենց ռազմավարական նպատակների իրականացմանը։ Այս համատեքստում Սաղաթելյանի վարքագիծը ոչ միայն չի նպաստում Փաշինյանի ռեժիմի հեռացմանը, այլև Սաղաթելյանը իր այս վարքագծով ուղղակիորեն նոր խրամատ կամ նոր անջրպտ է փորում ընդդիմության եւ հասարակության միջև։ Այսքանն էին անցնող շաբաթվա կարևորագույն իրադարձությունները։ Ձեզ հետ է Դավիթ Ֆիդանյանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։